1918 թվականի մայիսի վերջին Քարտեզի վրա հայտնվեց 3 անկախ հանրապետություն։ Մայիսի 26-ին Վրաստանը, հաջորդ օրն Ադրբեջանը, այնուհետև Հայաստանը իրենց հռչակեցին անկախ։ Աշխարհաքաղաքական ծանր իրավիճակում ստեղծված պետության կյանքը կարճ էր, ընդամենը 2.5 տարի, սակայն կարևոր նշանակություն ունեցավ Հայաստանի հետագա ճակատագրի համար։ 101 տարի անց պատմական այս իրադարձություններն ու դրանց իմացությունը կարևորում են նաև երրորդ հանրապետությունում։ Ընդհանրապես բոլոր հայ ազգի սկսած մանուկներից վերջացածներից պետք է իմանան, որ սա ինչ օր է։ 1910 թվականի մայիսի 28-ին Ղարաքիլիսա և Բաշ-Աբրանի հաղթանակներից հետո նշվեց Հայաստանի առաջին հանրապետության անկախության օրը։ Սա պատմական մեծ ձեռքբերում էր, մենք կարողացանք ազգովի համախմբել և հաղթանակներ տանել թուրքական բանակի նկատմամբ։ Լավ է, որ գիտենք ամեն ինչ, էլի ոնց է ասել, ոնց են մեր պապերը, այլերը կրվեց, այսօր բանը հասել են, լավ է, որ կա, էլի։ Ամեն ինչը պետք է պահպանվի, իսկ դա ինչ է, հիշատակ և հարգանք։